perché Mishir perché Filister Mezzabui Bera Basta Kanteri Siriyai Talmen Hens Siriyai Hayvan Yerbirleri Masna Orapes Turkian Kordanana Yev Libanan Ինչպես նաև որոշակի ոսկեր են եղել եվրոպական երկրներ, թե 2015-16 թվականների, և դա եվրոպական երկրների կողմից շահաճախորդվել է որպես միգրացիոն ճգնաժամ։ Կոնտեքստուալիզացնելու համար այն ամեն ինչ, որ ես նշեցի, այս թվերը բակի ճիշտ պատկերացում կազմելու համար, պետք է նշել, որ 2018 թվականին միգրացիայի միջազգային պատասխանատվության տվյալներով միգրանտ են համարվում, այսինքն իրենց ծագման երկրից դուրս են գտնվում շուրջ 260 միլիոն մարդ ամբողջ ընդհանուր։ Ինչ վերաբերում է Հայաստանի և Հայաստանի ողջերգած քաղաքականությանը, ես կարծում եմ, որ այստեղ մենք պետք է լինենք անկեղծ և մեր կառավարությունը առնվազն դրսևորել է անկեղծությունը այս ոլորտում և ասենք, որ մենք չենք ունեցել ռազմավարություն և չենք ունեցել պատկերացում, թե եթե մարդիկ կան, մենք ինչ ենք անելու։ Ընդհանրապես և լուծումները եղել են ad-hoc, լուծումները եղել են սիտուատիվ և այսպես ոչ լավ մտածված և ոչ ամբողջական։ Հայաստանը ընդունել է շուրջ 22,000 բազմականների Սիրիայից, որոնցից Հայաստանում են ներկայումս շուրջ 14,000-ը, մնացածը մեկնել են տարբեր երկրներ, մասնավորապես Կանադա, Գերմանիա, Շվեդիա, չի եղել ինտեգրման համալի մոտեցում, և եթե ուշադրություն դարձնենք նաև, թե մենք ինչպես ենք իրավականորեն վերաբերվել այդ անձանցը, իրավիճակը ավելի բարձ դարձնենք, մենք այդ անձանց չենք վեր բարձրականի կարգավիճակ, 22,000-ից որոնցից ես նշեցի, բարձրականի կարգավիճակը շուրջ 1,000 մեծամասնությունը ստացել են քաղաքացիություն, Հայաստանի քաղաքացիություն են ստացել հիմնական մերիտանական ներկայացուցիչ Սիրիա, հասկանալի է, որ դա դեր ունեցել նրանց տեղաշարժը և տեղափոխումը դեպի Հայաստան դյուրած գնում համար, բայց այն այլ ճանապարհներ, որոնք ևս հնարավոր են իրագործել և կարգավիճակային այդ փոփոխությունը արել ստեղծած տալ կարգավիճակ։ Այդ իրավիճակից դուրս գալու համար ինչ արվեց այստեղ, ադամցին ձևակերպվեցին ես նսսած, ոչ թե իրենց իրավական կարգավիճակով, այլ սոցիալական կարգավիճակով, և օգտագործվեց ՀԿԳ-ի կողմից ընդունված մի տերմին, մարդիկ փախստականի նման կարգավիճակ, people in refugee-like situations, ձևակերպումը օգտագործվում են բնորոշվում է սոցիալական վիճակահանձինքներ, թեև նա իրավականորեն ինքը փախստական չէ, բայց սոցիալական վիճակը նման է փախստականի կարգավիճակի։ Հիմա մենք փորձում ենք ուղղել շտկել այն մոտեցումները, որ մենք ունեցել ենք ինտեգրման մասում և են բացել, որ կա ինտեգրման մասում, հիմա փորձում են աշխատանքային խումբ, որ աշխատում են ինտեգրման համալի ռազմավարության մշակման ուղղությամբ, որտեղ կարծես միտում կար Սիրիա հայերի մասով առանձին ռազմավարություն մշակել, ինչի անհրաժեշտություն մեծ մասամբ չկա, որովհետև կարիք չկա տարբերակել նրանց այլ բազմակներից նրանց տարբերակումը կարիքների իմաստով, տարբերակել են միայն սոցիալական իրավական իմաստով, դա չպետք է լինի։ Եթե այս պահին ուղղությամբ աշխատանքները ընդհանրում են բազմաթիվ պրոբլեմներ կան այս մասով, կապված ասենք բնակարանային խնդրից, մինչև տնտեսական ինտեգրման խնդիրներ, սոցիալական մշակութային ինտեգրման խնդիրներ, ամենակարևոր խնդիրներից մեկը օրինակ գետոիզացիայի բացառումն է։ Դրա համար այնպիսի գրոտեսկ գաղափարներ, ինչպիսի է Սիրիա հայերի բավարարումներ, դաշնեն ջրի նոր բալեր, ոչ ես չեմ նմանակ ինչ-որ բաներ, դրանք բավական գրոտեսկային են այն իմաստով, որ ուղղված են գետոիզացիայի թեկուզ դիտարկված կամ չդիտարկման հետ։ Ես երբ նշեցի 22,000, դա պատերազմի սկզբից ի վեր Հայաստան եկած բոլոր փախստականներ, ամբողջ փախստականական քանակն է Սիրիայից ընդհանուր,
ieri de testabile, acum a dat simenetica, canța contabile, acum a trecere de testabile. Dacă nu ai problemă, îți am asunț una de tinta, acum am haie, dacă nu ai problemă, nu știu, nu știu, consumente, la profil, îți am la vaccina, la hotel, îți am stai de tinta, stai de mența, am asunț una haie de tinta, mai zic, de tinta, o la mine, ai asunțune din evitare, nu știu, și nera, dacă nu am cam bani, dar nu știu, și e folos, expres, șerde din evitare, nu știu, și ne-aș zic, iar cam, ինչ վերաբերում է քաղաքավիճակին, ես ասացի, նաև հիմնականում ստացել եմ քաղաքացիություն, ուղղակի իրենց սոցիալական իրավիճակը ընդհատելու համար, նրանք մենք ինչպես օգտագործում ենք այդ մարդիկ փաստականի նման իրավիճակ, որովհետև սոցիալական իրավիճակով նրանք ավելի նման են փաստականի, ինչ վերաբերում է տնտեսական ինտեգրմանը, այո, շատ ճիշտ եք, նրանք ևս նպաստել են նաև մեր տնտեսության, տնտեսության զարգացմանը, բազման թիվ ոլորտներում իրենցներին են ունեցել, մասնավորապես ծառայությունների մատուցման ոլորտում շատ նշանակալի ներդրում են ունեցել, ինչպես նաև այսպես մեր ուրբան միջավայրը փոխելու, չգիտեմ, նույնիսկ կարող ենք խոսել մինչև կողմանոց փոխելու իմաստով նրան նշանակալի, ուրեմն այսպես փոփոխություն ներդրում են բերել, բայց հենց հիմա առաջի շեշտադրումը այն է, որ ես մենակ հաջողությունների մասին չէի ուզում խոսել, ես մեր ցույց տալ, որ այնքանով անկեղծ ենք, որ պատրաստ ենք խոսել նաև խնդրի մասին և փորձել համատեղ այդ խնդրի լուծումները գտնելիս, օրինակ խնդրներից մեկը նաև է եղել, որ մարդիկ տեղեկացվածության բացակայության պատճառով ճիշտ չեն կարողացել իրենց ունեցած ֆինանսական և այլ տիպի ռեսուրսները կառավարել իրենց տնտեսական ակտիվությունը կարելի դարձնելու համար։ Օրինակ շատ բարձր օրինակ բերեմ, շատերը եկել են և այսպես փոքր համայնքներով վարձակալել են բնակարաններ Երևան քաղաքի կենտրոնում և շատ արագ սպառել են իրենց ֆինանսական ռեսուրսները։ Եթե այդ մարդիկ տեղեկացվածություն ունենային, ասեն Հայաստանի բնակարանային շուկայի կամ վարձակալական շուկայի մասին, ենք չենք կարելի միանգամից տներ վարձակալել, ասենք Երևանի կենտրոնում, հասա պրիմիտիվ օրինակ է, բայց ինքը այսպես բավականին բնութագրական։